դու ունես ավանդ բանկում ապագայի լավագույն ֆինանսական ակնկալիքով։ Վարկ ես վերցրել բնակարան կամ ավտոմեքենա գնելու համար։ Իսկ ինչ գիտես դու բանկերի ու ֆինանսական շուկայի մասին։ Լրատվական ռադիոն և բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնի, քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում։ 5-7, 14-20, ուրբաթ 9:35։ Բարև բոլորին, լրատվական ռադիոյի եթերում բանկային գաղտնիք հաղորդաշարի ժամն է։ Տաղավարում ինչպես միշտ Սաթեն Միքայելյանն է եւ հաղորդման հեղինակ բանկային կարիերայի զարգացման կենտրոնի ու Մալխասյան Կոնսալտինգ խորհրդատվական ընկերության հիմնադիր Արման Մալխասյանը։ Ողջույն։ Ողջույն։ Այս հաղորդումը այս եթերաշրջանի վերջին թողարկումն է, պարոն Մալխասյան, այնպես որ սա կլինի փոքրիկ ամփոփման ինչ-որ մի բան, հա։ Մենք ունենք շատ հարցեր մեր ռադիոլսողներից, բայց նախքան դրանց անդրադառնալը փորձենք հենց այդ ամփոփումն էլ անենք ֆինանսական տարվա։ Ինչպիսին էր 2014-ը ֆինանսական տարում, վերջը հիշում ենք, դեռ չենք էլ մարսել ամբողջությամբ, այո։ Բայց փորձենք ամփոփել, հա, ինչ ձեռքբերումներ ունեցանք, ինչ կորուստներ։ Ինչպես եւ յուրաքանչյուր անցնող տարի, նույն ձևով 2014 թվականը ուներ իր դրական եւ բացասական եւ դեպքեր, որոնք տեղ ունեցան մեր հասարակության համար եւ ուրեմն համապատասխանաբար հետևանքներով իրանց։ Ամփոփելով տարին մենք կասենք, որ 2014 թվականին բավականին շատ ես կուզենայի խոսել ձեռբերումների մասին, որոնք որ իրոք էական էին եւ հասարակության համար շատ անհրաժեշտ էին։ Այսպիսով 2014 թվականի ընթացքում մեր նախ եւ առաջ ռադիո լսողները բավականին ակտիվացան եւ բավականին շատ հարցադրումներ սկսեցին անել, խոսելով մեր հաղորդման հենց շրջանակներից սկսենք ակտիվացան հարցերը, բայց ցավոք սրտի դեռևս կար մեր ռադիո լսողների մոտ ինչ-որ sense կոմպլեքսային, հա, sense ասեմ մոտեցում, որ նրանք չգիտես ինչի չէին ուզում ռադիո եթերում այդ հարցը բարձրացվել, բայց մենք կարող ենք հավաստիացնել եւ դա կարող են հաստատել նաեւ այն ռադիո լսողները, որոնց որ մենք ռադիոյի շրջանակներում հնչեցրեց իրենց հարցերին, տվեցինք պատասխաններ եւ շատ մարդիկ քթան այն լուծումները, որոնք որ միջև այդ իրանք պատկերացնում էին բանկ եւ բանկային հաստատությունները սև եւ գարշելի, հիմա իրենց մոտ դա չեմ ասի դարավ գունավոր եւ պայծառ, բայց համենայն դեպս այդ մուգ գույները բացվեցին ինչ որ ձևով եւ այն խնդիրները, որոնք որ հնարավորություն ունեինք մենք իրականում լուծելու, մենք լուծեցինք։ Այսօր մեր հասարակությանը շատ անհանգստացնող հարցեր եղան հենց այն առումով, որ նրանք բավականին անտեղյակ լինելով բանկային գործընթացներից մտնում էին բանկերի հետ գործարքների, որոնք ունեին իրենց բնականաբար հետևանքները։ Այսօր մենք կարողացանք 2014 թվականին մենք կարողացանք մցնել մարդկանց մեջ որոշակի մշակույթ, որ գործ ինչ որ գործ ունես, որովից է կազմակերպության հետ, որի պատկերացում չունես այդ գործի գործընթացի հետ կապված, դու պետքա դիմես մասնագետներին։ Այսինքն մենք ըստեղ ուզում ենք շեշտել հենց խորհրդատվության բարձրացման հաջողությունը, որ մեր բանկային խորհրդատվության ծառայությունների օգտվողների քանակը զգալի բարձրացել է 2014 թվականի ընթացքում։ Ուզում եմ նշել, որ 2014 թվականին մենք մեր ուսանողության համար կրթության բնագավառում ունեցանք բավականին հետաքրքիր նախագծեր, որոնք որ շատ հետաքրքիր էին ուսանողների համար եւ բավականին արդյունավետ եղավ նրանց մակարդակը բարձրացնելու առումով։ Կարող եմ ասել, որ մենք 2014 թվականի ընթացքում ունեցանք հաջողություն որպես գործատու բանկերի մեջ մտածելակերպի փոփոխության, որ այսինքն եթե կար ժամանակին ծանոթ խնամի բարեկամ բանաձևը, որը աշխատում էր, հիմա նրանց մոտ կատարվեց փոփոխություն, որ նրանք հասկացան, որ կարևոր չի թե ում բալիկնա, բայց ամենակարևորը որ խելոք բալիկա։ Այսինքն աշխատանքի ընդունում են արդեն հաշվի առնելով նրա ունակությունները եւ մասնագիտական գիտելիքները, որոնք որ դիմորդը ունի։ Մենք կարող ենք նաեւ փաստել, որ 2014 թվականին ստեղծեցինք եւս մեկ կրթական օջախ, որը որ Մալխասյանը Partners ընկերությունն էր, որը նույնպես հնարավորություն է տալիս ելի մարդկանց կրթվելու, իրենց գիտելիքները, իրենց օտարլեզուների տվյալ դեպքում առումով բարձրացնել գիտելիքները ու շփվել աշխարհի հետ արդեն մի քանի լեզուներով։ Սա նույնպես ես համարում եմ դա հաջողություն, իսկ հասարակության մոտ ցավոք սրտի պետք է ասեմ, որ 2014 թվականի այս դեկտեմբեր ամիսը վերջը, այսպես ասած, տարվա ցույց տվեց այն, որ ճիշտ խոսք կա, որ ասում են մեկ անգամ վարվողը երկրորդ անգամ ձեռքը չի մցնի կրակի մեջ, բայց մենք թե դա կարանք համարենք հաջողություն, ասենց իրոնիայով եմ ասում, հա, մենք կարողացանք ապացուցել, որ չէ, այս բան չկա, մի անգամ վարվողը կարա երկրորդ անգամ ավելի ուժեղել վարվի, ինչ է եղել, որ սա պայմանավորված փոխարժեքների տատանումների օրերի ընթացքում, այդ տատանումների օրերի ընթացքում մեր ժողովրդի կողմից վորթեգրած եւ վարած վարկագիծներ, որը որ
ցույց տվեց, որ մենք կարանք մի անգամ 2009 թվականին այնպես դուժենք դոլարային դատարաններից եւ մեր վերլուծությունից եւ կարանք մի հատ 2014-ին դուժենք ու ավելի մեծ թափով, որտեղ եթե 2009 թվականին փոխարժեքը դատանվեց, ասենք մոտավորապես, եթե չեմ սխալվում, 20 դրամի շրջանակներում, ապա 2014-ին արդեն 100 դրամի տարբերություններ էր տալի ու մենք կարողանում ենք մեր ունենալով հասարակ մարդուն հասանելի ինֆորմացիա ոչ մասնագիտականի նկատի ունենալով, հա, ճիշտ վերլուծություն անել եւ գնալ դեպի ավելի մեծ ռիսկերի եւ ավելի մեծ կորուստներ հետո վայելել, էլի ցավոք սրտի շատերի մոտ 2014 թվականը կարող եմ ասել, որ շատ բեկումնային էր երկրի առումով, որ երկիրը որոշեց իր կուրսը, այսինքն ինքը ուղին ընտրեց եւ ինքը արդեն կողմնորոշվեց, թե որ կողմ են գնում, դեպի եվրոպական միություն, թե դեպի եվրասիական տնտեսական միություն։ Ինչն էլ իմ կարծիքով, նո, այստեղ կան տարբեր կարծիքներ, ոմանք գտնում են, որ դա կատաստրոֆիկ սխալ էր, մյուսները գտնում են, որ դա կատաստրոֆիկ ճիշտ էր, ասենց ասենք։ Ես չեմ ուզենայի քաղաքական դիտարկումները ներկայացնեմ, թեև ես կարծում եմ, որ մենք պետք է լինել ռեալիստ, այսօր կյանքին վերաբերվել այն ձևով, ինչը որ կա, ինչը որ կյանքը մատուցում է, ոչ թե ասենք վարդագույն աչքերով նայել, ասենք նրան, թե ինչ կուզենայինք լինել, որովհետև եւ ունենք եվրոմիության, ասենք վատ օրինակները, եւ ունենք եվրասիական տնտեսական միության վատ օրինակները, եւ դրական կողմերը, եւ վածասական կողմերը, մի խոսքով երկու բան։ Բայց պետք է լինել ռեալիստ եւ օգտվել այս պահի ունեցած իրավիճակով, նայելով դեպի ապագան, բայց նաեւ չմոռանալով վերլուծել անցյալը մեր։ Այսօր 2014 թվականը իմ կարծիքով բավականին հագեցած էր իր երևույթներով, որոնք տեղի ունեցան մեր Հայաստանի Հանրապետությունում, եւ կարծում եմ, որ 2015-ը ինքը կրկնակի անգամ ավելի աշուժ է լինելու եւ բացասական եւ դրական առումներով, որովհետեւ 2015 թվականին իմ էլի փորձեմ կանխատեսում անել, 2015 թվականին տնտեսությունը, համաշխարհային տնտեսությունը ինքը բավականին շատ սկսեց ուդարներ ստանալու տարբեր տեղերից, ասենք սկսած եւ ԱՄՆ-ից եկող այդ հարվածներին պետքա դիմանանք, եւ Ռուսաստանի կողմից հակահարվածային, եւ Եվրոպայի անկողմնորոշված եւ այսպես ասած անորոշ վիճակում հայտնվելը արևելյան երկրների մասնակցությունը ավելի բարձրացումը համաշխարհային ընդհանուր տնտեսության մեջ իրենց դերի բարձրացումը եւ այլն, իմ կարծիքով դրանք, իսկ եթե դրանք մենք գիտենք, որ Հայաստանը լինելով ԱՄՆ-ը երևի թե քիչ կապ ունեցող համաշխարհային տնտեսության, որպես ամենաքիչ կապ ունեցող տնտեսական առումով երկրներից մեկը, ինքը ակտիվ այդ հետևանքները իր վրա վերցնելու է, կրելու է, հələ մենք իմ կարծիքով բավականին երկար մենք պետք է հասկանանք, թե մեր ազգային փոխարժեքի իրական գինը ինչքան է եւ մեր հասարակությունը ինչ է ուզում ընդհանրապես, ասենք հասարակությունը ինքը ինչ է ուզում։ Եթե ինքը ուզում է միշտ ունենալ օրինակ դոլարներ, ուրեմն պետք է մենք հասկանանք, ու իմ կարծիքով ուրեմն պետք է դրամը վերացնենք։ Եթե ինքը ուզում է ունենալ դրամ, ու չի ուզում ունենալ դոլար, հարց առաջանում ինչ է այդ դեպքում բոլորը վազում դեպի դոլարը։ Այսինքն այս հարցերն էլ պետք է կարգավորեն, իմ ու դրանք 15 թվականին եմ ես, այսպես ասած իմ կանխատեսումը թողում եմ դա 2015 թվականին, որպեսզի լուծենք։ Իսկ նշանակ բեկումնային տարի կլինի 2015-ը, գիտեմ, որ նախատեսվում է նաև բանակցել Ռուսաստանի հետ նույն գազի հետ կապված, որպեսզի մենք վճարենք ոչ թե դոլարով, որի կուրսը այսպես միշտ լողում է ու վերջի իրադարձությունները ցտվեցին, որ միայն բացասական հետևանքի ունենում, այլ նույն ռուբլիով վճարենք գազի համար։ Չգիտեմ, ինձ դուր եկավ ձեր քո ասածը, բանակցելը, այդ ինձ դուր եկավ, որ մենք հələ բանակցելու ենք Ռուսաստանի հետ, այդ բանակցել բառը ավելի շատ դուրս եկավ։ Ուրեմն ասեմ, իրականում իմ կանխատեսումները, որոնք որ ես բազմից ասել եմ ու էլի նորից կարող եմ կրկնել, որ ես կանխատեսում եմ, որ Ռուսաստանը ամեն ինչ անելու է, որպեսզի համաշխարհային առևտրի մեջ բավականին մեծ տոկոսով, մեծ ասենք ռուբլով առևտրի, միջազգային առևտրի շրջանառությունը, ինչն է վերելու նրան, առաջին հերթին ինքը այդ ամեն ինչը փորձարկելու է իրան մոտ կանգնած, այսպես ասած հարազատ բարեկամ երկրների հետ, որոնց մեջ է մտնում եւ Չինաստանը, եւ Հնդկաստանը, եւ Թուրքիան, ցավոք սրտի այս վերջի պայմանագրերի հետևանքների մասին եմ ես խոսում, եւ Հայաստանը, եւ Բելարուսը, եւ Ղազախստանը, այնց որ դա անխուսափելի են այդ բանակցությունները, այսպես ճակերտների մեջ ասված։ Դե մենք գոնե դրան այդպես անվանենք հիմա։ Դե իրավաբանական տերմինով հա բանակցություններ են կոչում, ու եթե դրանից մենք կշահենք, դա մեր տնտեսության համար դրական կլինի, ապա կոչենք ինչ անունով էլ կուզենք, դա միևնույնն է։ Լրատվական ռադիոն և բանկային կարիերայի զարգացման կենտրոնը ներկայացնում է Բանկային գաղտնիք, քո խորհրդատուն ֆինանսական աշխարհում, 5-7-ի 14-20, ուրբաթ 9-35։
Լրատվական ռադիոյի եթերում շարունակվում է բանկային գաղտնիքը, տաղավարում Սաթեն Միքայելյանն է եւ Արման Մալխասյանը։ Հաղորդման երկրորդ հատվածին առաջարկում անդրադառնանք մեր ռադիոլսողների հարցերին, որոնք այս անգամ մեզ եղել էին Facebook-յան մեր էջին, քանի որ շատ են դրանք բոլորին չենք հասցնի պատասխանենք, ընտրել ենք մի քանիսը եւ այսպես Պարոն Մալխասյան, Նարեկ Մանասարյան հարցեր ուղել։ Հարցն էս միսին է, օրինակ ես ունեմ 4 միլիոնից ավելի ավանդ բանկում եւ պատկերացնենք բանկը փակվեց։ Ոնց պետք է այդ գումարը ինձ փոխանցվի, գործողությունների հերթականությունն է հարցնում Նարեկը։ Ուրեմն համաձայն կենտրոնական բանկի մասին օրենքի, բանկերի եւ բանկային գործունեության մասին օրենքի եւ սնանկության մասին օրենքով այդ բոլոր գործընթացները կարգավորում են ու ինչպես նաեւ ավանդների հատուցումը երկշարման մասին օրենքով նույնպես։ Ուրեմն գործընթացը հետեւելն է. առաջի 4 միլիոնը միանշանակ վճարում է ավանդների հատուցումը երկշարող հիմնադրամը, այդտեղ հատուցման դեպքի օր կա, տենց հասկացություն կա, որը օրենքով սահմանված է, այդ հատուցման դեպքը տեղի ունենալու օրվա ադրությամբ ինքը վճարումը իրականացնում է եւ մնացած տարբերությունը, որը որ կարող ասենք օրինակ համար 6 միլիոն դրամ է ավանդի գումարը, 4 միլիոնը ավանդատուն միանգամից ստանում է ավանդերի հատուցումը երկշարող հիմնադրամի կողմից, իսկ այն 2 միլիոնի նկատմամբ պահանջի իրավունքը պահպանվում է ավանդատուի մոտ եւ ավանդատուն կարող է ստանալ արդեն անվճարնակ բանկի մյուս այլ աղբյուրներից առաջացած գումարներից, այսինքն դրա մեջ կարա մտնի շատ տարբեր բաներ եւ գույքի վաճառք եւ վարկերի հետ ստացումը եւ գravների վաճառքների այդ անպարտաճանաչ վարկառունների կամ ժամկետանց վարկառունների գույքի վաճառքը գravի, հա, ասենք արդյունքում առաջացած գումարների հաշվին եւ այնտեղ սնանկության մասին օրենքը հստակ կարգավորում է հերթականություն գումարների վճարման եւ համաձայն այդ օրենքի հերթականության յուրաքանչյուր ավանդատու կարող է բացել այդ օրենքը եւ տեսնել։ Բացի այդ, օրենքում շատ պարզ է գրած, այդ բացարձակապես մասնագիտական գիտելիքների կարիք չկա, որպեսզի մարդը ունենա նոր կարդ այդ օրենքը, հենց որ այնտեղ հերթականությունը հստակ նշված է, որ սկզբից այն ավանդատուներն են, որոնք որ բանկի անվճարունակ վիճակում լինելով հանդերձ բերել վստահել ավանդ են ներդրել, առաջնահերթնացած են վճարում, երկրորդ հերթի միջև 2 միլիոն դրամանոց ավանդն է, եթե չեմ սխալվում, ու դեց հերթականությամբ գնում է մի խոսքով, հենց որ այդ ըստ արդեն ունեցած գումարի նրանք կարող են նայել, թե իրենք որ հերթում կհայտնվեն եւ նայած երբ են իրենք ներդրել այդ ավանդը, ու այդ ըստ հերթականության օրենքի շրջանակներում նրանք կստանան այդ գումարները։ Այսինքն ամեն դեպքում 100%-ով հետ վերադարձ լինում է, բայց որոշակի ժամանակի ընթացքին։ 100%-ով վերադարձը պայմանավորված է տվյալ բանկի ունեցած եւ գույքային հնարավորություններից եւ ֆինանսական հնարավորություններից եւ բնականաբար, այսպես ասենք, այդ ավանդատուի ներդրված գումարի չափից։ Շատ լավ, հաջորդ հարցին անդրադառնալու համար ես առաջարկում եմ մենք զանգահարենք մեր ռադիոլսողին, որպեսզի անձամբ հղի այդ հարցը, զանգահարում ենք Անի Բաղդասարյանին։ Հալո։ Անի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ։ Ձեզ լրատվական ռադիոյից Սաթենն է Միքայելյան անհանգստացնում բանկային գաղտնիք հաղորդման շրջանակում։ Դուք մեր Facebook-յան էջին հարց էիք ուղղել, որոշեցինք հարցի պատասխանը տալ եթերում, հետևաբար զանգահարել ձեզ եւ այսպես եթերում լսել ձեր հարցն ու պատասխանը։ Խոսքը փոխանցում եմ Արման Մալխասյանին, ով կփորձի պատասխանել ձեր հարցին, խնդրեմ։ Անի ջան, բարև ձեզ։ Բարև ձեզ, պարոն Մալխասյան։ Անի ջան, մենք շատ շնորհակալ ենք ձեզ, որ դուք հարց էիք ուղղել մեր Facebook-յան էջին։ Ես ուղղակի կարդալուց մի փոքր հասկանալի չէր հարցը և մենք նախընտրեցինք, որ մեր ռադիոլսողները նույնպես լսեն ձեր հարցը և որոշեցինք, որ մենք պետք է զանգարենք, կապնենք ձեզ հետ և լսենք ձեր հարցը։ Խնդրեմ, կկրկնեք ձեր հարցը։ Խնդիրը կանոնը նրանով, որ բանկերի հետ հաճախ են խնդիրներ ունենում, բայց այս խնդիրը կոնկրետ կանոնանալու, որ overdraft է ձևակերպված, այսինքն աշխատավարձի հիման վրա տալիս են աշխատավարձ քառապատիկը, եռապատիկը, բայց ամեն ամիս տոկոսները պահելուց շատ տարբեր է լինում աշխատավարձի պահումները։ Մի ամիս ասենք լինում է, որ ինքը 30-40 հազարի չափով է պահում ինքը տոկոսները, մյուս ամիս լինում է, որ ընդամենը 10-15 հազարի չափով։ Երբ որ մոտիկանում ենք բանկ, փորձում ենք հասկանալ ինչու՞ կա խնդիրը, որ sense տատանվում, արդյոք չկա հստակ գրաֆիկ, ցանկ, համաձայն որի մենք իմանանք ամեն ամիս ինչքան է պահվելու, իրենք ասում են, որ չէ, պայմանագրի մեջ նշված է մի հատ ինչ-որ կետ, համաձայն որի ինքը ամեն ամիս աշխատավարձից, չգիտեմ, քանի տոկոսը որպես մայր գումար է գնում, քանի տոկոսը որպես ուղակի տոկոս եւ բանկի սպասարկման գումար։ Այսինքն ստաբիլ չափ գույություն չունի պահման համար։ Եվ իրականում խնդիրը կանմանանում, որ այդ նույն պայմանագիրը կնքելուց մեզ երբեք չեն բացատրում, որ գիտեք ինչ պայմանագրի էս ինչ էի համաձայն, դուք անակնկալի չգաք ամեն ամիս դինելու է տարբեր պահումների չափ։ Այդ հաստի առաջ կանգնում ենք այն ժամանակ, երբ որ ընդամենը մեզ ասում են, որ պայմանագրում կար այդ կետը, պետքա դուք կարդայիք եւ դա իմանայիք, բայց պայմանագիրը հիմա երբ որ կարդում ենք, մեր համար էտի շատ անհասկանալի է, ինձ թվում է այդ ամեն ինչը հասկանալի կլինի միայն իրենց բանկի աշխատողների համար։
ոչ միայն բանկի աշխատողների համար, մենք էլ մի փոքր հասկանում ենք այդ իրանց գրածից, որտեղ նույնպես մեր խորհրդատվություն ենք մենք մատուցում, նենց որ այդ ամենիչը գիտենք։ Շատ հասկանալի է Անի ջան հարցը, ես հիմա ասեմ, ուրեմն դուք ունեք հիմա ստանդարտ իրավիճակ, նույն իրավիճակներում հայտնում են մեր շատ քաղաքացիներ, և ես միանգամից կարող եմ այսպես առանց ընթերցելու անգամ ձեր պայմանագրերը վստահ պատասխանել, չնայած ավելի կոնկրետ և օֆիցիալ բանկին դիմելու համար անհրաժեշտություն կլինի ուսումնասիրել այդ բոլոր փաստերը, բայց կարող եմ վստահ ասել, որ նախ ամենաառաջի խնդիրը, ես ասել եմ բազմիցս, որ մեր բանկերի սպասարկողները ունեն խնդիր, իրանք հենց իրանք տեղեկացված չեն շատ դեպքերում, և նման, այսինքն ասած եմ, իրենց համապատասխանաբար գիտելիքները բավարար չեն հաճախորդներին տալու նորմալ մասնագիտական կամ մարդկային այսպես պարզ լեզվով խորհրդատվություն, որը հասկանալի կլինի։ Դա մեկ։ Երկրորդը նաև որ օվերդրաֆտը, հենց ինքը գործիք օվերդրաֆտ, հենց որ ինքը չի կարող ունենալ հստակ մարումներ նախ եւ առաջ, օվերդրաֆտը ինքը քո բանկային հաշվը ոնց որ ասես մինուս մտնելու հնարավորություն է, հիմա կախված նրանից դու ամսվա ընթացքում որ օրը ինչքան ես օգտագործել, հա, այդ սահմանաչափից, ըստ օգտագործածի վրա էլ հաշվի գրվում է տոկոսները, այսինքն կարող մի գուցե դու 10 օր օգտագործել եք 3000, ուրեմն պետք է 3000 դրամի վրա կուտակվի, հետո դրանից 2 օրը 20000 եք օգտագործել, հավելյալ արդեն 23000-ի վրա հաշվի գրվի, այսինքն խնդիրը ինքը լրիվ ինքնին պարզ է, եւ այստեղ բանկը իրոք որ պայմանագրով գրել է, դա ընդհանրապես պետք էր կարդալ, եւ ես կարող եմ հաստատ ասել, որ շատ բանկեր իրենց պայմանագրի մեջ ունեն կետ, որտեղ նշվում է, ասենք 7 օրվա մտածելու ժամանակ, եւ այդ ժամանակը այն ժամանակն է, որը տրամադրվում է հաճախորդներին, որպեսզի նրանք կարողանան կարդալ, եւ հակառակ դեպքում, եթե նրանք չեն ուզում օգտվել, 7 օրվա ընթացքում միակողմանորեն կարող են խզել այդ պայմանագիրը։ Ուղղակի դե բնականաբար դա մեր հայկական, այսպես ասած, արդեն դառած քրոնիկ հիվանդությունն է, որ մեր հաճախորդները չեն կարդում պայմանագրերը, բայց ասում եմ, որ այս պարագայում շատ բանկերը ունեն այդ կետերը, ուղղակի այդ կետը պետք է կարդալ իմանալ, իսկ կարդալ իմանալուց պայմանագիրն է անհրաժեշտ, որ մարդը վստահեկի բացի ու կարդա։ Հենց որ խնդիրը ձեզ մոտ, ցենց ասեմ, կարա լինի ու դա շարունակվելու անընդհատ, որտեղ կախված ձեր օգտագործման չափերից տոկոսների գումարները գանձվելու են տարբեր, և այդտեղ չեմ կարծում որովիցե չարաշահում կամ որովիցե ոչ հստակեցում լինի, իսկ եթե կա պետքա ձեզ անհրաժեշտ, մենք կարող ենք դա ուսումնասիրելուց հետո փաստաթղթերը ռեալ ձեզ լրիվ պատկեր տալ, թե որ ժամանակատվացի համար ինչքան տոկոս են պահը, և ինչ գումարների համար այդ տոկոսները գանձվել։ Պարզ է, ինձ թվում է ավելի շատ մեզ պետք էր այդ պայմանագրին ծանոթանալ, որովհետև այդ պայմանագրին մենք տենցե չկարողացանք էլի հասկանալ, իհարկե մեջը գրյած ամեն ինչ բացատրած է ըստ իրենց, բայց մենք ոչ մի բան չկարողացանք տենցե հասկանալ, երևի հենց խնդիրը դա է, որ բանկերը չեն ծանոթացնում ու սովորություն չունեն ծանոթացնելու հաճախորդին։ Դե կա այդ ամեն ինչը, հիմա ես ասեմ, ուրեմն մենք մեծ սիրով կսպասենք ձեզ, և ռադիոյի եթերից դուրս կապ կհաստատենք ձեր հետ, և կպայմանավորվենք, կհանդիպենք մենք ձեզ ամբողջ այդ պայմանագրի և կետերը և գործողությունը վարկային պայմանագրի ամբողջ կնկարագրենք հասկանալի լեզվով, որ դու ձեզ համար էլ պարզինի ձեր գործողությունը, և դուք ինչ իրավունքներ կամ ինչ պարտականություններ եք տվյալ բանկի նկատմամբ կամ բանկը ինչ ունի ձեր նկատմամբ։ Նա ցոր մեծ սիրով մենք ձեզ կաջակցենք այդ հարցում և կպատասխանենք ձեր բոլոր հուզող հարցերին։ Շնորհակալություն։ Մեր ռադիո լսողին շնորհակալություն հարցի համար, ձեզ շնորհակալություն պատասխանի համար, մեզ շատ կարճ ժամանակ է մնացել, ամփոփելով արդեն հաղորդումն ու այս տարվա եթերաշրջանը, գուցե երևի ամենալավ մաղթանքը կլինի 2015-ի համար կայուն զարգացող տնտեսություն ու կայուն ֆինանսական տարի, առանց բացասական այսպես վայրի վերումների, ինչպես կատարվեց 2014-ի վերջին։ Իհարկե, դա նույնպես կարևոր էր մեր հայ ազգի համար, որպեսզի մեր հայ ազգը 2015 թվականը գոնե ապրի խաղաղ երկնքի տակ անհոգ լինի տնտեսությունում կատարվող երևույթներով, բայց ես կուզենամ մի բան էլ մաղթեմ, որ մեր հայ ժողովուրդը ինքը հասկանա, որ շատ հարցեր կան, որոնք որ կապված են հենց իր ժողովրդի մտածելակերպի հետ, այսինքն միշտ մենք հիշում ենք իշխանությունները, մենք միշտ հիշում ենք Ռուսաստան, մասոններ եւ այլ տարբեր տեսակի մարդկանց, բայց պետքա կան հարցեր, որոնք որ հենց մենք ինքներս ենք նպաստում այդ պրոբլեմների զարգացմանը, ստեղծմանը, այդ դրա համար էլ մենք ցանկանում ենք, որ նույնպես մենք աշխատենք այդ ուղղությամբ, եւ թող 2015 թվականից սկսած լինի Հայաստանի համար բոլոր ուղություններով բարգավաճման եւ ամենայն բարիքի տարի։ Շնորհավոր ամանորը, եւ թող 2015-ին կատարվեն մեր բոլոր իղձերը։ Շնորհակալություն պարոն Մալխասյան, եւ այսպես կհանդիպենք արդեն 2015 թվականին։ Եթերում բանկային գաղտնիքներ տաղավարում աշխատեցին Սաթեն Միքայելյանը եւ Արման Մալխասյանը։